Kiakin, Jezhan, Elen, Vorpesi, Zertan, Cera, Chapun, Stugel. Չի հասկացած թե հայտ։ Ո՞նց չերա չափս դուքը, դուք հոգեվորական եք, ո՞նց դուք եք։ Որտե՞ղ եք, դուք տեղի եք չեք, որ մեր երկրում փոփոխություններ են տեղի ունեցել։ Կրճատումներ եւ օպտիմիզացիա ընթանում։ Գյուղնախարարությունը կրճատել են, Բրյուսովի ինստիտուտը միացրել են մանկավարժական ինստիտուտի հետ։ Եվ այն, որ մեր առաքելական թեմն է, միացրել են Վիոլա Ջուր։ Վերանում ազգանունը Հայտակ Փաշինջարյան Բայրաքթարի 4,620,521 Ապա շատ չէ 10 միլիոնի կես 10 միլիոնի կեսից էլ քիչ է Որ հիմար չսա Եթե մենք քիչ ենք ուրեմն մեզ են չի հայասում Իդ որ դու ցես ծաբալվում ես սենի փիլիսոփայում ես թե Բայց կարող ես լապամանիցս զրկել Ինչի դիշեց է դարձա։ Լափամանից ձերկել են ասում։ Հա, թորնի լափամանը ի՞նչա։ Ոնց ինչ է, ասես դեղի նամանը որտեղս լափում։ Այսինքն դուք տանը ունեք դրանից։ Հա, բե։ Այո, բայց ի՞նչ ապուշ մարդ է թորնի։ Ուրեմն դուք ունեք տանը։ Հա, այդ ո՞ն լափաման որից լափում։ Մենք եկել ենք ուրիշից ես ուզում։ Այո, մեր տանը չկա այդ բան։ Մեր տանը կա ապսե, պատարակա։ Դանակ, բաժակներ, բայց մեր տանը թորնի, գյուղի մյուս թորնիկը, մեր տանը լափաման չկա, լափաման դա ձեր տանը, ես չեմ ասում դա վատ բանա, ասում եմ ձերնա, եթե ձերնա, դու ինչի ես եկել ուրիշի ուզում։ Ուրեմն մարդ ես որ պատերազմից հետո պատերազմ ես գնում, նոյեմբերի 9-ից հետո պատերազմ գնացող տղա ես դու, լսեցիք ինչի տղա ես, որովհետև ես հաշվել եմ միայն սոց ցանցերում նոյեմբերի 9-ից հետո 6323 կենթանի հականեց շորերը հրացանը գնացին դեղից սկսեցին լայվեր դոր դեղից ասելու ձորերից վերես Երևանի բաներից մոնումենտից բանից արա այդ ես դու դու գիտես որ աշխարհի ոչ մի տեղ ոչ մի չէ չեն որ ասեցի ոչ մի հետյա այդպես բաներ չի անից դե սահմանի վրա գնա կանգնի զինվորի ծաղրի արա դու կանես այսօր դու ես դու ես դու հայ չես Դու կարաս գնաս ուրիշ մարդու ուրիշ երեխ երեզմանի մոտ կանգնես, ասես, «Էս երեխու երեզմանն է, էլի դեմ բան ոչ ոք չի անի, դու կանես»։ Դու ուզում ես ասես, որ սա քո հայրն է։ Ես քեզ խնդրանք ունեմ, ես քեզ, ես ոչ ատում եմ, ոչ բան, ասում չեմ էլ զզվում, խնդրանք ունեմ։ Գնա էլի։ Դեռ գնա հարևան երկիր էլի։ Այ անձը քեզ սիրում եմ գնա, այ քո մամը վերա էլի։ Այ լսի։ Այդ լսի վերկաց, բա վերկաց, վերկաց գնա արա գնա ընդեղ մուխան լսի չայ խմի, կեզ ընդեղ լավ գնա, կեզ ընդեղ հող գտա գնա, այսակ գնա, այլի գնա,